Բարև սիրելի քույրեր, եղբայրեր, Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր խոսքը։ Ուրեմն խոսքը հիմնված է Սաղմոս 144-ի վրա։ Նախ կընթերցեմ, հետո կանցնենք խոսքին։ Աստու ժողովրդի համար պաշտպանության և օրհնության աղոթք։ Օրհնյալը Տերը, իմ վեմը, որ սովորեցնում է իմ ձեռքերը կռիվ անելու և իմ մատները պատերազմելու։ Ով իմ ողորմություն և ապավեն, իմ օգնական և փրկիչ, իմ պահապան, որին ես հուսացած եմ, որ հնազանդեցնում է իմ ժողովուրդն իմ ձեռքի տակ։ Տեր, ի՞նչ է մարդը, որ նրան ճանաչես, և մարդի որդին, որ ուշ դնես նրան։ Մարդը նման է ունայնության, նրա օրերը անցնող շուքի պես են։ Տեր, խոնարհեցրու երկինքդ և իջիր, մոտեցիր սարերին, և նրանք կծխեն, փայլատակիր փայլատակով, և ցրվիր նրանց, ուղարկիր նետերդ և շոփոթեցրու նրանց, ձեռքդ մեկնիր բարձրից և ազատիր ինձ և փրկիր ինձ շատ ջրերիցը, օտար որդկան ձեռքիցը, որ նրանց բերանը ունայն բան է խոսում և նրանց աչը ստության աչ է։ Ով Աստված, նոր օրհնություն գերկեմ քեզ, տասնաղյա շաբիղով Սաղմոս կասեմ քեզ, որ փրկություն է տալիս թագավորին։ Եվ այդ Դավիթ ծառային փրկում է չար սուրիցը, ազատիր ինձ և փրկիր ինձ օտար որդկան ձեռքիցը, որ նրանց բերանը ունայն բան է խոսում և նրանց աչը ստության աչ է, որ մեր որդիքը մեծանան տղայությունից ինչպես նորատուն ծառեր, և մեր աղջիկներն ինչպես անկյունից սյուներ պալատների ձևով քանդակված, որ մեր շտեմարանները լիքը լինեն և զանազան կերակուր բխեն, մեր ոչխարները հազարներ ու տասը հազարներ լինին մեր արտերումը, որ մեր եզերը պարարտ լինին և աղտ ու կորուշ չլինի և ոչ աղաղակ մեր հրապարակներումը։ Երանի այն ժողովրդին, որ նրա վիճակը այսպես է, երանի այն ժողովրդին, որ նրա Աստվածը Եհովան է։ Աղոթում էի ու Տերը Սաղմոսը դրեց սրտիս մեջ, կարդացիմ, մտածեցիմ, բայց հետո Տերը այսպես խոսեց, կարդացեք և աղաղակեք Տերոջը, կարդացեք և աղաղակեք Տերոջը։ Աստված պատգամը տալիս, որ ոնց որ Դավիթն աղոթե, մենք մեզ դնենք Դավիթի տեղը և նույն բաները աղոթենք մեզ համար և մեր ժողովրդի համար, սիրելիներս։ Հիմա գնացենք այս խոսքը, պատգամը տեսնենք, ինչ է կատարվում է Սաղմոսի մեջ, ինչ է պատահել Դավիթին։ Տեսնում ենք, որ Դավիթը նախ օրհնում է Աստուն, որ իրան ամեն իր նեղություններից, իր պատերազմների մեջ իրան ազատեր է։ Ինքը իրապես ապրել է այդ կյանքը, այն կյանքը, որ Աստված իրան ողորմել է, իրան ապավեն է եղել, օգնական է եղել, փրկիչ է եղել, պահապան, հույս և իր ժողովրդին հնազանդեցնող իրան է եղել։ Այսինքն ամեն ինչը, որ մի այդ հոգևոր մարդ իր այդ հոգևոր պայքարի մեջ կարիք ունի, որ Աստված իր հետ լինի, իր օգնականը, փրկիչը, ողորմողը, ապավենը և այդ ամեն բաները, որ Դավիթն ասաց։ Ու էլ ինչի պակաս ունի Դավիթը, էլ ոչ մի բանի, ու զարմանում է, որ մարդը այս իր ամեն ունայնությունով ոնց Աստված այդ աստիճան ուշադրություն է դարձնում։ Մենք, որ մեր փոշու նման ենք, մեր մարախուղի, մեր որոշ տեղերել Դավիթ իրան որդի է նման ենստում, ասմա մենք այսքան ոչինչ լինելով, ոնց է, որ Աստված այդ ամեն իրան մեծությամբ մեզի արժանի է դարձնում ուշադրության։ Եվ հաջորդ բանը ուզում է Աստուծ, որ իրա փրկությունը, իրա օգնությունը բացահայտի իրա համար, իրա ժողովրդի համար։ Եվ ասում է, որ եթե դու ինձ նորից հաղթանակտաց, ես քեզի կօրհներգեմ։ Այն ուրախությունը, որ երբ որ մենք հաղթում ենք, այդ ուրախությունը մեր մեջ գալիս է և այդ օրհնությունը, որ մեր բերանից է դուրս գալիս, այն շնորհակալությունը, այն երկը, որ մենք օրհնության և փառաբանում ենք Աստուն մեզի մեր նեղությունից ազատելու կամ այն բարիքներին, որ մեզ տալիս է։
Եվ ասում եւ վերջում ասում է այն երանելի օրնությունները, որ Աստված իր ժողովրդին ա տալիս, որ իր երեխաները օրնությունով մեծանան, եւ առատություն լինի, Աստու առատություն, օրնությունը, դաշտում օրհնված, տանը օրհնված, պատերազմի դաշտում օրհնված, ամեն այդ օրնությունները, որ Աստված տալիս ա իր ժողովրդին, այն երանելի վիճակը Դավիթ այս սաղմոսի մեջ ուզում ա Աստուծ։ Եվ մենք էլ աղոթենք եւ նույնը խնդրենք Աստուծ։ Բայց տեսնենք հիմա մենք գործնականում ինչ պիտի անենք, որ հասնենք այս ամեն ինչին, որ Աստված մեզ ուզում ա։ Առաջի հերթին պայքարա, սիրելիներ, տեսնում ենք, որ Դավիթը օրհնում ա Աստուն, որ իրան հաղթանակ ա տվել, իր պատերազմների մեջ, իր ամեն ինչի մեջ, տեսնում ա, որ մարդը որքան տկար ա եւ Աստված որքան զորեղ, եւ իմանում ա, որ ինչ որ ինքը ունի, Աստուծ ունի, ինքը իմանում ա, որ մեր երիտասարդ նիհար սիրունատես տղա այլ է, որպես հովիվ իր հայրը ուղարկեր ա դաշտում հոտ արածացնելու, եւ տարբեր փուլերից անցնելով հասել ա դարձել ա Իսրայելի թագավոր։ Ինք իրան ասում ա, «Օյ Տեր Աստված, պարկդ շատ, ուր էի եւ ուր հասա»։ Հասկանում եք, այդ ամեն ինչը, որ ինքը ապրել ա եւ հասել ա, պարկը Աստուն ա տալիս։ Ես շատ կարևոր ա, որ մենք այն ինչ որ ունենք, պարկը Աստուն տանք։ Եվ այսօր մարդս ինչպես ա, մարդս հետաքրքիր մարդ ա, եթե մենք հաջողություն ենք ունենում, վերագրում ենք մեզ, ասում ենք, ես այս բանը արեցիմ, բայց եթե վատ բան ա պատահում, ասում ենք, Աստու բան արել, Աստված չօգնեց, մենք մեղադրում ենք Աստուն, բայց օրհնությունը, հաջողությունը մեզ ենք վերագրում, որ ես լիովին սխալ ա, սիրելիներս, եւ այդ մեր սխալ մոտեցումն ա։ Մի հատ բան էլ ես թեմայից դուրս արսեմ, ես ճիշտ ասած այնքան նեղացած եմ ես խոսքից, ասում Աստված շատ չհամարի, ես լսել եմ մեր ժողովրդի բերանից, մեր բան ասում են, դու ասում են Աստված շատ չհամարի, չէ սիրելիս, Աստված շատ բան չի համարի, դուք սխալ հաստով եք խոսում, այս սատանանը, որ կարող ա Աստու օրհնությունները շատ համարի, Աստված եթե շատ համարի, մեզի չի տա այն օրհնությունը, որ մեզի կկործանի, եւ խնդրում եմ, գոնե մենք հավատացյալներս նման նախադասություն չօգտվենք։ Ես իսկապես վիրավորում ա, թե Աստուն, եւ ես ինքս էլ ճիշտ ասած այս բանը լսելով վիրավորվում եմ, ո՞նց կարելի Աստված շատ համարի, Աստված ինքը չափին մեզ տալիս ա, եւ եթե մեկն ուզում ա, որ փչացնի, կործանի, մեջի ստանի այն սատանանը, Աստված եւել ավելի Աստվածն ա։ Ես մեկը տորը թեմայից դուրս ուզում եմ, որ անպայման ասած լինեմ, որովհետև նախադասություններ կա, որ մենք առանց մտածելու լսել ենք եւ օգտագործում ենք, առանցի որ անդրադառնանք, ինչ ենք ասում, պետք է ուշադիր լինենք մեր ինչ որ լսում ենք եւ ինչ որ խոսում ենք, սիրելիներս, որ անտեղի չիմանալով չվիրավորենք։ Ուրեմն հետ դառնանք մեր խոսքին, ուրեմն Դավիթը իմանում է, որ ամեն իր հաջողությունները Աստուծ ա, եւ ամեն փառքն էլ Աստուն ա տալիս, եւ ես իր հաջողության գաղտնիկն ա, որովհետեւ ինքը տեսնում ա իր ոչնչությունը, ինքը մեղավոր շնոցող մարդ ա էլ է, մեղքի մեջ, թեկուզ թագավոր ա էլ է, բայց գիտի, որ ինքը ինչքան ոչնչություն ա էլ է, եւ այստեղ մարդի ոչնչությունն ա նկարագրում, որ ամեն մեղավոր ա, ոչ ոք անմեղ չի, մարդը այնպես ձգտում ունի, որ ինքը իրան անմեղ ա համարում, թե ուրան ամեն ինչի մեջ ճիշտ ա համարում, բայց մենք այն ժամանակ ճիշտ դիրքի մեջ ենք, որ մենք ընդունենք Աստու խոսքը, Աստու խոսքն ասում ա, արդար չկա, մեկն էլ չկա, եթե մենք մեզ մեղավոր չենք համարում, որովհետև չենք տեսնում, բայց չի նշանակում, որ Աստված էլ չի տեսնում։ Միայն ժամանակը գալիս է, որ Աստված մեր մեղքերը մեզ համար բացահայտում ա եւ առիթ ա տալիս մեզի, որ ապաշխարենք, որպեսզի նորոգվենք, այդ վերածնունդը, որ ասում են հենց այդ ա, սիրելիներս, որ քիչ-քիչ փոխվում ենք, նորից ծնվում ենք, նորից աճում ենք, նորից մեծանում ենք, եւ այս շատ կարեւոր ա։ Դավիթը իմանում էր, որ Գողիաթի առաջ ինքը ոչինչ էր, բայց Դավիթը պատերազմել էր սովորել, հենց այն ժամանակ, որ անապատում կամ դաշտի մեջ հովիվ էր եւ ոչխարներին արածացնում էր, Աստու հետ ժամ ուներ, փառաբանում էր Աստուն, աղոթում էր Աստուն, եւ իր քսակը լիքն էր Աստու օրհնությունով, փառաբանությունով ու զորությունով,
Եվ դրա համար էլ թեկուզ ինքը փոքրահասակ էր եւ իր եղբայրները թիկնեղ, զորեղ, տենց հսկաներին ինքը երբ որ իր հայրը իրան ուղարկեց եղբայրների համար ուտելիք տանի, իրան բան արան, ծաղրեցին, ասան դու այստեղ ինչ ես անում, այսինքն քո բանը չի որ ստել ես, ինչ ես եկե։ Մի խոսքով, ուզում ասեմ, որ այն ինչ որ Աստված մեր մեջ տեսնում է, այն չի որ մարդիկ են տեսնում։ Աստված մեր իրականն է տեսնում, մարդիկ այն են տեսնում, որ տեսնում են։ Եվ կարևորը այն է, որ այն ինչ որ Աստված է մեր մեջ տեսնում։ Եվ կարևորն այն է, որ մենք մեր մենության մեջ Աստծո հետ ժամ դնենք եւ Աստծուց զորանանք ու լծվենք, ինչպես որ Դավիթը։ Ու երբ որ եկավ հասավ Գողիաթին, արդեն ամեն Իսրայելը դե վախի մեջ մնացել են, որ ինչ անեն այդ հսկայի դիմաց, բայց Դավիթը այդ մեծ բուր մարդ տեղով հանդերձ եկավ եւ փոքր քարով այդ Գողիաթին ոչնչացրեց։ Ինչի՞, որովհետեւ իր հույսը իր վրա չէր, իր հույսը Աստծո վրա էր։ Ինքը սովորել էր ոնց արջին սպանել, ինքը պայքարել է սովորել իր կյանքի մեջ։ Եվ հենց այդպես ամեն փարքն էլ Աստուն էր տալիս։ Այսպես մենք մեր կյանքում տեսնենք, որ Աստված ամեն ինչը ոնց է ասում։ Եփեսացիս 6-րդ գլխում ասում է, մեր պայքարը մարմնի ու արյան դեմ չի, երկնքի զորությունների դեմ է։ Այսինքն մենք երբ որ Աստված ասում է դուք մեղքը ատեք, բայց մեղավորին սիրեք, այսինքն մենք պիտի զանազանենք մեղքը մեղավորից։ Մենք պիտի այդ մեղքը ատենք եւ այդ մեղավորի համար սիրենք, աղոթենք ու պայքարենք։ Այդ շատ կարեւոր է այս զանազանությունը։ Եվ պիտի ասեմ, որ առաջի համարը, որ Աստված Աստու խոսքի հետ իմ սրտիս հետ խոսեց, հենց Եփեսացիս 6-րդ գլուխն էր սիրելիներս։ Այսինքն իսկապես շատ կարևոր է, որ մենք մեր հոգևոր կյանքում մեր թշնամուն ջոկենք, իմանանք ով է մեր թշնամին եւ ինչի դեմ ենք պայքարում։ Մի քանի տարի առաջ մենք թեմա կար համար ամուսնուս գործի համար էր, ուրեմն աղոթում էին ու տենց հրճակումներ իմ անում սատանային, տենց իր տեղն իմ դնում ու տենց ձեռքս դեպի երկինք էր, ոնց որ սատանային վերևները խոսեին, բայց տերս նույն ժամանակ հետս խոսեց, ասավ, ինչու ես վերև նայում, ցածը նայի, սատանան ձեր ոտքերի տակ է, սատանան մեր ոտքերի տակ է, սիրելիներս, բայց պիտի մենք տեսնենք ու ճզմենք Աստու խոսքով, Աստու զորությունով։ Մենք միշտ կարծում ենք սատանան է զորավոր, մենք մեզ տկար ենք զգում, ընկած ենք զգում, ճնշվում ենք, նեղանում ենք, բայց սատանան մեր ոտքերի տակ է։ Մենք միշտ պիտի հիշենք, ինչպես որ Հիսուսի ոտքերի տակ էր։ Եթե մենք Հիսուսի մարմնի մեջ ենք, Աստու մարմնի մեջ ենք, եկեղեցու մեջ ենք, ինչպես որ ինքը սատանայի գլուխը ջախջախեց, մենք էլ նույն ձևի կարող ենք սատանայի գլուխը ջախջախենք Հիսուսի անունով եւ իր զորությունով։ Ամեն։ Եվ զարմանալին էնա, որ Աստված ամեն ինչ օգտագործում է, որ մեզ օգտակար լինի, թե մարդկանց եւ թե բնությանը։ Տեսնում ենք, որ Մովսեսի ժամանակ ինչպես կարմիր ծովը ճեղքվեց եւ Իսրայելը անցավ, չէ՞։ Այսինքն Աստված բնությունը եւ ամեն ինչ կա չկա բերում է, ի գործը դնում, որ մեզի փրկի։ Կամ Դեբորայի ժամանակ ինչպես այդ Սիսարան ծանր այն օրվա տեխնիկան ուներ, բայց անձրև տեղաց եւ տնք ամենը ցեղի մեջ մնացին եւ Իսրայելը եկավ իրանց վրա հաղթանակ տարավ։ Պետք է աղոթենք, որ ամեն միջոցները Աստված օգտագործի մեր եւ մեր ազգի փրկության համար։ Այս դատավորած 7-րդ գլխում Գեդեոնը հաղթում է մադիանացիներին։ Գեդեոնը ինչ է անում։ Գեդեոնը Աստված իրան բանակի դասավորում է տալիս։ Սեմա հիշում եք Գեդեոնի պատմությունը, թե չէ, որ այն ժամանակ իսրայելացիներին մադիանացիները նեղում էին, իրանք գնացել են արդեն սարերի մեջ են թաքնվում, մեծ նեղության մեջ են, աղքատության մեջ են, ուտելիք չունեն, որտեղ չէին կարողանում դուրս գան, որ ցանկանեն եւ հանգիստ ապրեն։ Դրա համար էլ Աստված իրանց օգնության հասավ, բանակի դասավորում է տալիս, ուրեմն կկարդանք դատավորած 7-րդ գլուխ։ Ես չեմ ուզենա, որ շատ ժամը բռնեմ, բայց այնպես ասեմ, որ
Աստված Գեդեոնին հետ խոսում է, հանդիպում է, տարբեր նշաններ ա ուզում Գեդեոնը, որ վստահանա, որ Աստուծո հեշտակն է իր հետ խոսում, ու երբ որ վստահանում է, արդեն նվիրվում է այդ գործին եւ ինչ որ պիտի անի, անում է։ Հիշում ենք, չէ, որ այդ բաղի ու բանը մեջը ստանում է այդ չաստվածի արցանը ու գիշերով այդ գնում է դրան արցանը կոտրում է եւ Աստու համար զոհասեղանը պատրաստում ու տենց փախնում է որտեղ վախենում է իրան բռնեն բայց իր հայրն ասում է թող էստեր չաստվածը ինքը իրան պաշտպանի պետք չի դուք պահպանեք ու հետո Աստված իրան դասավորում է տալիս ասում է դու իրան այդ ինքնավստահությունն է տալիս որ ես քեզ ընտրել եմ որ ես բանակի զորագլուխը լինես ուրեմն ինքը զորքը հավաքում է 32000 հոգի անձնավորություն Աստված այդ բանակին դասավորում է տալիս, այդ պատերազմի պլանը տալիս եւ հաղթանակը տալիս։ Հիմա տեսնենք այդ ոնց է լինում։ Այս կամաց կամաց հերթական այս համարները կկարդամ եւ այդ մեջտեղները կխոսենք էլ։ Ուրեմն դատավորած 7-րդ գլուխ 3-2 եւ 3 համարները կկարդամ համարները։ Եվ Տերն ասեց Գեդեոնին, քեզ հետ եղող ժողովուրդը շատ է, որ ես Մադյամը նրան ձեռքը տամ, մի գուցե Իսրայելն ինձ դեմ պարծենա, ասելով, թե իմ ձեռքն ինձ ազատեց։ Եվ հիմա քարոզ կարդալ տուր ժողովրդի ականջին և ասիր, ով որ վախկոտ և վախասիրտ է, թող հետ դառնա և գաղատ սարիցն գնա եւ ժողովուրդիցը 22000 հոգի հետ դառան եւ մնացին 10000 եւ Տերն ասեց Գեդեոնին։ Ուրեմն տեսնում ենք 32000 հոգուց Տերն ասում է թող վախկոտներն ու թուլասիրտները, վատասիրտները հեռանան։ Ուրեմն 22000 հոգին գնում են 10000 հոգի ամնում։ Ինչու է հեռացնում Աստված այդ մարդկանց, որովհետեւ որ այդ մարդիկ իրանց վախը, իրանց անհավատությունը տարածելու են մնացածի մեջ։ Տեսնում եք մարդը, որ չի հավատում Աստու հաղթանակին, Աստու զորության, Աստու օրհնության, սկսում է միշտ բացասական խոսքեր խոսել, անհույսություն ներշնչել, իր շրջապատին անգամ։ Ուրեմն այդ մարդը, որ վախկոտ է կամ անհույս է կամ թուլասիրտ է, վատասիրտ է, այս մարդիկ միշտ բացասական բաներ են տարածում։ Չէ, չի լինի, այս լավ չի, այն լավ չի, բողոքում են, դժգոհում են, ճիշտ միշտ տենց բացասական բաներ են խոսում և թուլացնում են նրանց, որ իսկականից հավատում են։ Ճիշտ է, որտեղ ուզես, չուզես, երբ որ անընդհատ այդ ականջի տակ նման ձայներ լինի, երկարատևի վրա ազդում են։ Ես հիշում եմ երեխաներս փոքր էին, մի հատ բաներ, մուլտֆիլմեր ցույց տալիս հեռուստացույցը, այդ մի խումբ երեխաներին, հիմա լավ չեմ հիշում պատմությունը, բայց ես էր, որ ուրեմն մի հոգի է տղան, մի խումբ տղաներին, որ ինչ-որ բաներին անում, մի հատ տղան միշտ բացասական բաներ խոսում, այս ձևով, «Ման մի դունամ մա բարանդե նեմիշիմ», այսինքն պարսկերեն բարերով, հայերեն ասում է, «Ես իմանում եմ, մենք չենք ախտի»։ Անընդհատ ինչ որ ուզենային անին, այդ խոսքը խոսում է։ Եվ դրա համար էլ Աստված ասում է, որ այդ բացասական մարդկանց, այդ վախկոտ մարդիկ թող հերանան։ Ինչի՞, որովհետև որ այն հույսը, այն հավատը, այն հաղթանակը, որ Աստված տալիս է, իրանք չեն հավատա։ Մենք էլ պիտի նույն բանը մեր երեխեքին ներշնչենք, սիրելիներս։ Ես հիշում եմ իմ երեխերքս, երբ բացասական բան ասեին, ես այդ կարթոնի, այդ մուլտֆիլմի բերանով, այդ հերոսի բերանով նույն բանը իրանց ասում էի, որ ես ասում եմ, «Ման մի դունամ մա բարանդե նեմիշիմ»։ Արդեն գլխի են ընկնում, ես ինչ եմ ասում, այսինքն արդեն բացասական բան են խոսում, որ չպիտի խոսեն։ Այս շատ կարևոր է, սիրելիներս, որ մենք միշտ պիտի հաղթանակ խոսանք, այո, ամեն, որտեղ Աստված մեզի վախի հոգի չի տվել, մեզի քաջության հոգի ա տվել, եւ ամեն ինչ Աստու մեջ, եթե Աստու կամքը լինի, այո եւ ամենը, եւ մենք տենց պիտի հավատանք, տենց պիտի խոսենք եւ տենց էլ պիտի գործենք։ Այս շատ կարևոր է։ Չլինի, որ մենք մի բան մտածենք, մի ուրիշ բան խոսենք, մի ուրիշ բան գործենք, այդ մեզի ոչ մի լավ տեղ չի տանի։ Այսպես, հիմա հաջորդ բանը կարդամ 7-րդ գլուխ 7-ից 8 համարները։
Եվ Տերն ասեց Գեդեոնին. Այն 300 մարդիներով, որոնք ջուրը լակեցին, ձեզ պիտի ազատեմ եւ Մադյամը քո ձեռքը պիտի մատնեմ, բայց բոլոր ժողովուրդը ամեն մարդ իր տեղը գնա։ Վասն բոլոր ժողովուրդը պաշար առան իրան ձեռքը եւ իրանց փողերն էլ եւ Գեդեոնն İsrail'i bolor martkans amen mekin irvrana ugarkets bayts an 300 martkansov pin kannets yev Madyami banaka naratakin hovitumen er urama ste testumen kor astvats et 10000 hokuts hishum ek patmutyuna vor jur khmelu zevov test arav yev 300 hoku untrets asma yes es 300 hoku mijotsov tezi kperkem բայց մնացածին ասում է գնացեք ձեր վրաններումը։ Հիշում եք այն վախկոտներին ասավ գնացեք ձեր բանի հետևից, գնացեք քաղաք, բայց այս 10000 հոգուց որ 300 հոգուն ջոկել էր, ասավ գնացեք ձեր վրանները, այսինքն բանակի մեջ մնացեք։ Եվ 300 հոգուն ջոկեց որ իր գործը կլինեն, այդ առաջնահերթ մարտիկները լինեն։ Էս ինչ է ասում մեզի սիրելիներս։ Ասում է որ Աստված ընտրում է Այդ 300 հոգուն Աստվածը 10000 մեջ հոգուց ընտրեց, 300 հոգի որոշ որ պեսի առաջնագծում ծառայեն, այդ հոգևոր պայքարի առաջնագծում էին, բայց այդ 10000 հոգու մնացածը թիկունքում էին։ Ինչպես որ հիմա պատերազմում թե առաջնագծում մենք զինվորներ ունենք թե թիկունքում, որպեսզի զենք զինամթերք հասցնեն ճակատին կամ ուտելի կամ վառելի, ճիշտ է թե չէ, որտեղ ճակատը վերջապես մի ժամանակը հասնում որ իր ունեցածը պրծնում է, պիտի նորից այդը ստացվի, չէ, ուտելի կա, զենք զինամթերք կա, վառելի կա, ինչ որ այդ ճակատի մեջ պայքարելու կարիք է, այդ թիկունքը հասցնում է ճակատին, ճիշտ է, նույն հոգևոր կյանքում էլ նույնն է, սիրելիներս։ Մենք ամենս Աստու ժողովուրդ ենք, Աստու բանակի մեջ ենք, բայց պատերազմող մարդիկ ունենք, աղոթող մարդիկ ունենք, մենք պիտի աղոթենք մեր ճակատի կանգնած մարդկանց համար եւ իրանց աղոթենք եւ իրանց թիգունքին կանգնենք։ Այս Աստու բաժանումն է իր բանակը, սիրելիներս, ինչպես որ Գեդեոնի մեջ է ասում։ Հիմա տեսնենք հաջորդը ինչա։ Հաջորդը գալիս է այդ 300 հոգու գործն է բացատրում, որ ինչ պիտի անեն։ Այդ 300 հոգին ինչ պիտի անեն։ Ասում է փողեր վերցրեք, դատարկ սափոր եւ մեջը ջահեր։ Այս դատավորած 7-րդ գլուխ 16 եւ 17-ը համարներն են։ Եվ այն 300 մարդը 3 գունդի բաժանեց եւ ամենի ձեռքը փողեր եւ դատարկ սափորներ տվավ եւ սափորների մեջ էլ ջահեր եւ նրանց ասեց. Ինձանից տեսեք եւ այնպես արեք եւ երբ որ բանակի եզեր կհասնեմ եւ ինչպես որ անեմ դուք էլ այնպես արեք։ Ուրեմն պատկերացրեք այդ 300 հոգին ամեն մեկը մեդ ջահ չունեմ, բան չունեին, փող չունեին, ամեն բանակի մեջ մի գունդ մեդ փող հնչեցնող ուներ, չէ՞, որ պատերազմի ժամանակ հնչում էր այդ փողը, որ պատրաստվեն կամ պայքարը սկսվի, եւ ուրեմն այդ 10000 հոգուց իրանց փողերը վերցնում են, որ ամենս 300 հոգին ամեն մեկը մեդ փող ունենա, փող ունենա եւ իրանց ուտելիքը, իրանց ունեցածն էլ տալիս են, որպեսզի դիմանան սրանք առաջնագծում։ Դա շատ կարեւոր է, սիրելիներս։ Ու հետո այդ սափորներն ու վերջնում տալիս դատարկ սափորներ եւ ինչ է տալիս իրանց հետ ջահեր, կրակներ, որ պիտի իրանց հետ ելեն, ասում է սրանք ձեզ հետ ունեցեք եւ ինչ որ ես արամ դուք էլ նույնն արեք։ Եվ ինչ անում։ Ուրեմն 7-րդ գլուխ 19-ից 22-ն կկարդամ։ Ուրեմն Գեդեոն ինքը կեսգիշերին այդ ջահերը, այդ սափորների մեջ թաքցված կամած մոտենում են թշնամու բանակին։ Խավարը չեն տեսնում, որ մոտենում են, արդեն պահապանները հասկանում են, որ արդեն թշնամին վրա է եկել, արթնանում են Գեդեոնը, այդ ջահերը, սափորները խփում են, առաջ փողը փչում են, սափորները խփում են գետին, ու երբ որ Գեդեոնը այս բանն անում է, մնացածն էլ նույն բանը անում են։ Այս թշնամու բանակը, որ արթնանում է, սարսափահար տեսնում է, ինչ կան ձայն, ինչ
ինչքան կրակ ու կարծում ա որ մեծ բանակ ա իրա վրա հարսակվել դուք պատկերացրեք այդ տեսարանը որ կայս կրակ ձայն կոտրվելու ձայն փողեր եւ սրանք սարսափահար սկսում են իրանք իրար կոտորել քնած արտքնից արթնացած վախեցած այդ ձայների մեջ սկսում են իրանք իրար կոտորել ու փախնել Եվ կարող եմ ասեմ, որ Գեդեոնի բանակը այդ րոպեին համարյա ոչինչ չի անում։ Մենակ կանգնած տեսնում է, որ Աստված իր համար պատերազմում ա սիրել ներս։ Այս շատ կարևոր ա, որ տեսնենք, որ իսկապես հիմա այս մեր կյանքում ոնց ա լինելու։ Այս ամենը այն օրոք եղել ա, բայց հիմա այս ոնց կարող ենք մենք մեր կյանքում օգտագործենք։ Տեսնենք Աստուծո խոսքը ինչ ա ասում։ Երկրորդ Կորինթացի 4-րդ գլուխ 6 ու 7 համարներ ձեզ համար կկարդամ։ Որովհետև Աստված, որ ասես, թե խավարիցը լույս ցագե, ինքը մեր սրտերի մեջ ցագեցրեց Աստուծո փառքի գիտության լուսավորությունը, տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը, բայց այս գանձն ունենք հողի անոթներում, որ զորության գերազանցությունը Աստուծոն լինի եւ ոչ թե մեզանիցը։ Այդ հողեղեն ամանները Աստու խոսքը նմանաստում է մարդուն։ Մարդը հողեղեն աման եւ այն կրակը, որ մեջ կա, Աստու կրակը, Աստու Սուրբ Հոգին է, Հիսուս Քրիստոսի գիտության այդ լույսն է, որ մեր մեջ է սիրել ներս։ Հիշում եք ծննդոցում աշխարհը բոլորը խավար էր, Աստված ասավ՝ «Եղեցի լույս» եւ «Եղավ լույս»։ Եվ մենք, երբ որ Հիսուսին ընդունում ենք մեր մեջ, Աստու լույսը գալիս է մեր մեջ եւ լուսավորվում ենք։ Եվ այդ լույսը մեր մեջ աճում է եւ կրակը դառնում Սուրբ Հոգին մեր մեջ մեզի զորություն ա տալիս եւ մենք այն ամաններն ենք դառնում որ Աստուք կրակը մեր մեջ տանում է։ Հավատացյալները այն հողեղեն, այն մարմին, տկար մարմիններն ա որ մի հատ հիվանդությունից հիվանդանում ա, ոտքից ընկնում ա, հիշում եք կրոնան 2 տարի աշխարհը եւ մարդկությանը արդեն դադարեցրել էր կյանքից ու ապրելուց։ Մարդը այդ ամեն տկարությունով Աստուծո զորություն իր մեջ ունի, որ կարող է գործ գործի, որ կարող է մեծ պատերազմներ անի սիրելիներս։ Եվ ինչի համար այս տկարությունը Աստված ընտրեց, որպես իր զորություն, իր փառքը Երևան գա, որ փառքը իրանը լինի։ Ամեն։ Այսպես ա սիրելիներս, այդ կրակը, որ մեր մեջ կա, հենց նույն այդ կրակն ա, որ այդ դատարկ ամանների մեջ այդ ջահերն էին Գեդեոնի ժամանակ։ Մենք պիտի այդ առաջնագրություն պայքարենք, ինչպես որ Գեդեոնի 300 հոգին պայքարեցին Իսրայելի համար, մենք էլ պիտի պայքարենք մեր ժողովրդի համար։ Այն կրակը, որ մեր մեջ կա, այն ձայնը, որ դեպի Աստված պիտի բարձրացնենք, այն ձայնը, որ մեր ժողովրդի մեջ հնչեցնենք, որ պատրաստվեն, պատերազմը արթնանան, այդ մենք ենք, որ պիտի ամեն այդ աղմուկ աղաղակը բարձրացնենք, որպեսզի քնածը արթնանա, որպեսզի մեր թշնամին փախչի։ Շատ կարևոր է սիրելիներս։ Եվ այդ կրակը Աստուծո Սուրբ Հոգին է։ Եվ մենք պիտի միաբանվենք սիրելիներս։ Պիտի միաբանվենք, որպեսզի իրար պահենք, իրար օգնենք, իրար համար աղոթենք այդ 10,000 հոգին, թե իրանց ուտելիքը եւ թե իրանց փողերը տվեցին այդ 300 հոգուն։ Այսինքն ինչ, այսինքն թե մենք հոգեվոր եւ թե նյութական պիտի իրար օգնենք, իրար պահենք, իրար պահպանենք, իրար համար աղոթենք, իրար օգնենք, որպեսզի կարողանանք պայքարենք։ Այդ շատ կարևոր է։ Այս պատերազմը մենք անգամներ մենք մեր հայոց պատմության մեջ պատերազմել ենք եւ ամենից վառ ապացույցն էլ Վարդանանց պատերազմը։ Մենք շատ ենք խոսել այդ մասին, Վարդանանքի պատերազմը, հիշում եք, չէ՞։ Վարդան Մամիկոնյանը իր 1036 վկաներով դա գոյության եւ հավատքի պայքար էր։ Ազգերտ ուզում էր մեզի մեր հավատքից քսեր եւ մեզի բնաջնջեր, բայց տեսավ են կրակը մեր մեջ։ Այն հավատքի կրակը, որ մեր մեջ կար, իրան հետ դարձրեց։ Մենք պարտվեցինք, ոչ, իհարկե ոչ։ Մենք հաղթեցինք, որովհետև մենք հիմա այսօր կանք, որովհետև այդ պատերազմը տարանք, եւ այդ պատերազմը ոչ միայն զինվորներն էին, այլ մեր հոգեվորականն էլ իրանց հետ էին։ Մեր Հովսեփ Պաթղեկոսը եւ Ղևոնդ Երեցը, հիշում եք, Ես չեմ ասում ինքը Վարդան Մամիկոնյանը, որ ինքը մեծ հավատացյալի որդի էր ու թոռ էր։
Մեր կյանքում միշտ հավատքը եւ գոյությունը եւ Աստված միասին մեզ հետ այլ է սիրելներս։ Մենք չենք կարող առանց Աստված։ Այդ մեր գեների մեջ է, մեր արյան մեջ է։ Եվ հիմա էլ նույնն է, հիմա էլ նույն պայքարն է սիրելիներս։ Այսօր կարող է ազգերտը չի, բայց ուրիշ ազգերտներ կան։ Այսօր էլ նույն գոյության պայքարն է սիրելիներս։ Եվ այսօր էլ մենք կարիք ունենք, որ մենք կոտրվենք, որպեսզի այդ մեր լույսը լուսավորի, մեր ձայնը բարձրացնենք, որպեսզի մեր աղաղակը մեր թշնամուն վախեցնի ու փախցնի, որովհետև որ այսօր էլ մենք էլը կյանքի ու մահու առաջ ենք կանգնած։ Մենք տեսնում ենք, որ մեր թշնամին չի սահմանափակում այս քաղաքով, այն գյուղով, այս միջանցքով, եւ այստեղ ուզում ենք առաջ գալ։ Ուզում ենք քնած մնանք այս պայքարի մեջ, թե պայքարենք։ Ուզում ենք ապրենք, հմեռնենք, հայսը սա է։ Շատ լուրջ է վիճակը, սիրելիներս, մենք հիմա այս մոմենտին հրավում չունենք քնենք։ Մենք պիտի աղոթենք, մենք կանչված ենք այս պայքարի համար։ Մենք զինվորներ ենք, հոգևոր զինվորներ։ Մենք ումի համար պիտի աղոթենք։ Մեր առաջնագիծը ո՞վ է։ Մեր առաջնագիծը մեր հոգևոր առաջնորդներն են, մեր առաջնագիծը մեր զինվորներն են, որ սահմանին կանգնած են, մեր առաջնագիծը մեր կառավարությունն է եւ բոլորն մեր ղեկավարությունն է, որ պայքարում է այս երկրի համար։ Մենք պիտի ամեն օր այս պայքարի մեջ իրենց համար աղոթենք, որպեսզի Աստու առաջնորդությունը, Աստու լույսը իրենց հետ լինի, Աստու պաշտպանությունը իրենց հետ լինի, Աստու օգնությունը, օրհնությունը իրենց հետ լինի, որպեսզի Աստու ծրագիրը մեզ մեջ կատարվի, Աստու ծրագիրը մեզ համար կատարվի եւ ոչ թե Սատանայի ծրագիրը։ Այսօր շատ երկրներ նստել են իրենց ուզածի պես, կտրել են, ձևել են ու կտրել են, ուզում են մեզի հագցնեն, բայց այդ մերը չի։ Մենք պիտի Աստու ուզած հագուստը հագնենք, այն արդարության հագուստը։ Մենք պիտի Աստու կամքը մեզ համար ուզենանք եւ Աստու կամքը մեզ համար կատարվի։ Կարևոր չի Գողիաթները քանի հատ են, քանի երկրներ են, այդ ամենը Աստու ձեռքի մեջ են։ Մենք պիտի իսկական տեղին դիմենք, ոչ թե մակի անվտանգ, ճիշտ է, դրանք աշխարհի տեսակետից էլ մակ կամ էս կամ անվտանգային խորհուրդները, ճիշտ է, պիտի աղոթենք, բայց իսկականը Աստու կամքն է, եկեղեցին պիտի Աստուն դիմի, Աստուն հետ աղոթենք, փշրվենք, հալվենք, մեղագանք, Աստուն աղաչենք, աղաղակ բարձրացնենք, Տեր փրկիր մեզ, Տեր խափանիր մեր թշնամիների ծրագրերը, Տեր կործանիր մեր թշնամիների, Տեր իրանց սրտի ուզածը իրենց տուր։ Այս ամենը այս գրված Աստու խոսքի մեջ չէ, այս մեր զենքն է, Աստու խոսքը մեր զենքն է, Աստու խոսքից օգտվենք այս պայքարի մեջ, որպեսզի ապրենք, որպեսզի հաղթանակ տանենք, ինչպես ավարայրի դաշտում։ Մեր հոգևորականները ամեն տեղ առաջնագծում էին սուրբ գիրքը ձեռքներին, խաչը ձեռքներին, սուրը ձեռքներին։ Այսօր մենք նույնը պետք է անենք, սիրելիներս։ Այսօր մենք իրավունք չունենք քնենք։ Տեսնում եք զինվորները սահմանին, եթե իրանց մարտական պարտականությունները չեն կատարում, իրանց դատապարտում են, չէ՞։ Կանչում են պատասխանատվության։ Մենք էլ այսօր եթե քնենք, եթե փախնենք, եթե մեր պարտականությունները հոգևոր դաշտում չկատարենք, վաղը պետք է Աստու առաջ պատասխան տանք։ Չկարծենք, որ այս կանստիկ էրթա չի անցնի, որովհետև այսօր մեր գոյության պայքարն է եւ մենք պիտի պատասխան տանք։ Աղոթենք, մեղագանք եւ սկսենք աղոթել, խնդրենք Աստված ների մեզ մեր թուլությունները, մեր տկարությունները, մեր բացթողումները եւ ամբողջ սրտով կպնենք այս պայքարին, սիրելիներս, ամեն մեկս կանչված ենք։ Աղոթենք, մենք թիկունքում ենք, թե ճակատամարտում, թե ճակատում։ Աղոթենք, Տերը մեզ հայտնի եւ մեր աղոթ կաղաչանքը տանենք Աստուն, որպեսզի հաղթանակը մերը լինի։ Աղոթենք մեր զինվորների համար, աղոթենք մեր ղեկավարության համար, աղոթենք մեր առաջնորդների համար եւ մի բան էլ ավելացնեմ, կարեւոր չի, որ մենք այսինչին սիրում ենք կամ այնինչին հավանում ենք,
կարևորն է նա որ աստու խոսքը կատարենք։ Հիշում եք այն պատմությունը, մեր ծերքիներ շատ հավատքով էր, մեր հարուս մարդ ասավ սրան փորձեմ, իր վարորդին մի մեծ տուփ ապրանք տվավ, տարբեր ձևի բաներ ու գումար, ասավ տար այդ կնոջը տուր, ասա սատանան ուղարկե։ Այդ կինը դուռը բացեց, այդ կապոցը ընդունավ ու դուռը փակում էր, այդ վարորդը ասա, բայց չես ուզում հարցնես ով է ուղարկե։ Ասա չէ, եթե աստված ուզի սատանան ինքը իր ձեռով կուղարկի։ Այո, սիրելիներս, կարևոր չէ, որ մենք սիրում ենք այս առաջնորդին կամ այն ղեկավարին կամ հավանում ենք կամ ինչ որ մտածում ենք, մտածում ենք, կարևորն է նա, որ մենք աստու խոսքի համաձայն վարվենք, աղոթենք և անգամ հենց այդ մարդկանց միջոցով Տեր իր ծրագիրը կգործի և մեզ հաղթանակ կտա և մեզ ազատություն կտա։ Մենք մեր հայրերից սովորենք, մեր հայրերը ինչու էին առաջնագծում, որտեղ աստու խոսքն է ասում, չէ՞, Մակբայենցիներից օրինակ, Գեդեոնից օրինակ, իրանք ամենը աստու խոսքի համաձայն են ապրել ու վարվել։ Եվ այսօր մենք պիտի արթնանանք, որ մեր ազգը փրկվի, մենք փրկվենք և վաղը աստու դատաստանի մեջ Տեր գլուխներ սկորչելի, ասենք Տեր ներիր անմեղ ենք, որտև գիտենք, որ մեղավոր ենք, որտև չենք պայքարեն։ Մենք այսօր կանչված ենք, որ պայքարենք և հասնենք այն վիճակին, որ Սաղմոս 144-ի մեջ սկզբում կարդացին, սիրելիներս, առաջնահերթը Դավիթը պայքարելը, Դավիթը պայքարելը, Աստված օգնելը, օրհնելը, իր թշնամիներին պարտություն տվել, իրան հաղթանակ տվել, իրան ներելա, իրան ողորմելա, ամեն իրան մեղկերով հանդերց, որտև աստու էտ ուղիղայել է, աստուն սիրելա, հավատքը ունեց է, մենք էլ տկար ենք, մենք էլ մարդ ենք, մենք էլ սխալական ենք, արդար չկա, մեկն էլ չկա, բայց երբ որ ամբողջ սրտով դառնանք աստուն, ինքն էլ կդառնա մեզ, և այն ժամանակ մեր աղոթները լսելի կլինի։ Քանի այս փրկության և ողորմության դուռը բաց է, մենք էլ օգտվենք, և նորից խնդրում եմ Սաղմոս 144-ը կարդանք, նույն հոգով, Դավիթի հոգով աղոթենք և ասենք, աղաղակենք աստուն, որ Տերը մեզի օգնության կա և ողորմություն անի։ Հիսուսի անունով, ամեն։